Ողքի արցանից մասնակցությունը ծավեն հաստատա մենք հրավիրել ենք 10-ը եւ ոչ մի 10-ը Սրանք փորձ մի վարքյան մի վարք ողքի ձայնը բարձրացնելու թրքահապատակ թրքահաջորդ ու ադրբեջանական շահերը Հայաստանի սպասարկող եւ ներգրավված ժողովրդների դեմ մենք եկել ենք Արաբաթին հա հիշեցնելու ասելու որ ինքը որևէ բարոյական իրավունք չունի հոսելու հայ ժողովրդի հայ հասարակության անունից Facebook սոցիալական ցանցում տեսահոլովակ ապտտվում եթե չեմ սխալվում Դավթաշեն համայնքում ապիկներից մեկին հարցրեցին թե ինչպես եք վերաբերում ինքը բարեկամությանը եթերային չէր պատասխանը բայց շատ դիպուկ է ինչպես գիտեք Հայաստանի անկախության հռչակագիրը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության հետ, Հայաստանի հիմնարար պաստառներից մեկը եւ Հայաստանի անկախության հռչակագիրը 11-րդ կետում հստակ նշված է, որ Հայաստանի Հանրապետությունը անկախություն ստանալուց ի վեր հետայսու հետամուտալինելու հարցում միջազգային ճանաչմանը օստանյան կայսրությունում եւ արևմտյան Հայաստանում իրականացված ցեղասպանության ճանաչմանը այս եզրույթները կարևոր են որովհետեւ ինչպես գիտեք դեռևս 3 տարի առաջ այդ իշխանությունները կրթական չափորոշիչները բարեփոխելուց արդեն պատմության դասագրքերում արևմտյան Հայաստանը ավանակոչել են որպես արևելյան Անատոլիա հիմա գիտեք մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը հայտարարեց որ հայոց ցեղասպանության ճանաչման այսպես կոչված արշավը դաստուրքի բեռնա իրենք կապչում են դրա հետ հա հասկանալի է դառնում որ արդեն ուզում են ձեռքերով անալ եւ դրանով իսկ արդեն թուրքական առաջին նախապայմանը տեղի ունեցել մարտի 10-12-ը իրականացված հա դիվանագիտական ֆորումում գնացել էին ընդ ինչ անեն հա արաբաթը գնացել էր իմանալ մեվլութը ԹԵԽՄ-ից նաբաթ շաքարը կծումա թե լեզվիտակա դնում այն պարագայում երբ որ Թուրքիան ասում է որ գիտեք գնացեք Ադրբեջանի հետ ձեր հարաբերությունները կարգավորեք եւ թե մեր հետ թե Ադրբեջանի հետ այդ հարաբերությունները կարգավորման մեջ պետք է երրորդ կողմը չլինել հիմա այդ երրորդ կողմը ովքեր է միջազգային հարությանը հա նկատի ունեն եթե դրա մասին է խոսքը պետք է նաեւ հիշեցնենք որ Արցախի հակամարտության կարգավորման հարցում միջկի քմբի համանախագահության ֆորմատը դեռևս գործում է եւ Հայաստանը բանակցություններ վարելուց բանակցությունները վարել ոչ միայն Ադրբեջանի հետ, այլ մեջ մի կողմից բանակցություններ են վարել միջազգային հա ֆորմատում միջկի քմբի համանախագահ երկրների հետ եւ Ադրբեջանի հետ եւ միջկի քմբի համանախագահ երկրները այդ բանակցային գործընթացի երաշխավորներ են։ Այս տեսանկյունից միջկի քմբի համանախագահ երկրները չեն կարող երաշխավորել կամ կարգավորման պատիկներ առաջարկել հայ-ադրբեջանական գործընթացում եւ մենք տեսնում ենք որ այս իշխանությունները Արցախը բեռ համարելով հա հանձնում են այսպես ասած Ադրբեջանին արդեն կառավարությունից ազգային ժողովից կարծիքներ հնչում որ այո ինչու՞ չէ մենք կարող ենք դիտարկենք Արցախի կարգավիճակը Ադրբեջանի կազմում երկրորդ քայլով լինելու է բաղացան կամ չգիտեմ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը Թուրքիայի հետ բնականաբար այդ ֆոնի վրա կասի որ Թուրքիայի հետ ունենալով նորմալ հարաբերություններ ռուսական Գյումրու հա 102 ռազմաբազա կարող է դրս Հայաստանում չմնալ որտեղ Թուրքիայի հետ կարգավորված հարաբերություններ ունեն եւ դրա ավարտը կլինի այն որ մենք կոպիտ ասած ներեցի կարտացել համար կդառնանք Թուրքերի նոքերը հա եթե մեր հասարակությունը նորմալ է գտնում որ վաղը կարող են այդ երեխաները խոսան Թուրքերեն եթե նրանք գտնում են որ այդ երեխաները վաղը պետքա Թուրքերի ծառան լինեն Եթե նորմալ է որ վաղը մենք մերից ձեռքով պետքա եղեր նոր ցերասպանություն բերենք մեր դեպքում, ապա հասարակությունը կարող է քննած մնա կարող է մասնակցել ռեակցիաներին։ Մենք բոլորս հա մեր ակտիվությունը, մեր ջանքերը, մեր երանդը ծառայացնում ենք ինչիք ենք դնում Հայաստանը հայերին, հա ոչ թե Հայաստանը հայերին, այլ Հայաստանը հայ բարձրություն, մեր ազգային արժանապատվությունը վերականգնելու եւ այս կապիտուլացված, այս կապիտուլանտ իշխանություններից ձերբազարդելու համար, քանի որ քանի կան նրանք չկարող լինել Հայաստան։ Պարոն Նազարյան, ինչ այլ ընտրանք եք առաջարկում, հա, որն է լինելու, որովհետեւ ասում են միթե ռևանշ եք ուզում, միթե պատերազմ եք ուզում, այսինքն մենք ունենք այլ ընտրանք չգնալ այդ պայմանագրերի կնքմանը, չգնալ այդ հարաբերությունների կարգավորմանը։ Իհարկե, իհարկե կա այլ ընտրանք, խոսքը ռևանշի մասին չի, խոսքը արժանապատվությունը հետ վերականգնելու մասին է, որովհետև չի կարող լինել
խաղաղության պայմանագիր, եթե խաղաղության պայմանագիրը հիմնված չի արժանապատվության կամ փոխադարձ հարգանքի վրա, եթե խոսքը գնում խաղաղության բարեկամության մասին, թող կապիտուլյանտը հրավիրի Ալիևին ապրիլի 24-ին գալ Երևան եւ ծաղիկ խոնարհել ծիծեռնակաբերդի հուշահամալիրում։ Հուսահոգի Կարեն Սերոփիչի օրոք, երբ որ բացվում էր Սարդարապատի հուշահամալիրը, հայր Ալիևը եկավ հայ եւ մասնակցեց այդ հանրապետությանը։ Դա ոչ թե քաղաղության պայմանագիրը, այլ դա այսինքն կապիտուլյացիա վերջնական դարձնելու եւ մեր արժանապատվությունը ոտնահարելու համար է։ Ինչ հնարավորություններ կան, հա, Միսկի խմբի ֆորմատը դեռևս գործում է, Արցախի ինքնորոշման իրավունքը որևէ մեկը հասկացի տակ չի գնում, մենք տեսել ենք հայտարարությունները թե ռուսական կողմից, թե ֆրանսիայից, թե Ամերիկայի միացյալ նահանգներից, մեզ այս պահանջում է, որպեսզի մենք լինենք միասնական, մենք բողոքի ձայնը բարձրացնենք եւ ցույց տանք, որպեսզի այս իշխանությունները ուղղակի ծառայեն թուրքական շահերի սպասարկմանը։ Մենք պետք է ճնշում գործադրենք, հանրային ճնշում գործադրվի, հասարակական ճնշում գործադրվի, որպեսզի այս իշխանությունները հեռանան եւ ձևավորվի կառավարություն, որը հետամուտ կլինի մեր ազգային շահերին։ Եվ մի վերջո վերջացնեմ, ոչ բանակցություններին դեմ չեմ, բայց բանակցությունները պետք է ընթանան այն ֆորմատով, հա, միջազգային հարաբերությունների կոնտեքստով, ռիսկի քմբյան ձևաչափով, որը գիտեք, դա որևէ մեկի, այսպես ասած, ստամբլիզը կամ ցանկությունը չի, կամ միսկի խմբի համանախագահների ֆորմատը, ֆորմատը չի ծրվել եւ բանակցությունները պետք է ընթանան այդ ֆորմատով։ Մենք տեսել ենք, որ դեռևս 2016 թվականին թե ապրիլյան պատերազմի ընթացքում Ալիևը ցանկանում էր, որ բանակցությունները ընթանան ոչ թե այդ ֆորմատով, այլ լինեն Հայաստան-Ադրբեջան այսպես կոչված հասկացելի բանակցություններ։ Մենք տեսանք, թե վերելակային դիվանագիտությունը ինչի արդյունք է, ցանկեցրեց նրան, որ 44-ը դավադի պատերազմի ընթացքում 5000-ից ավելի հիմա նորից փորձ արվում, այսպես ասած, երկկողմանի ձևաչափով ինչ-որ դավադրությունը ծրագրել, որի ավարտը լինելու է ուղղակի Հայաստանի չգոյություն։ Իրենք ասում են, որ ուզում են հարևանների մասնավորապես Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորել եւ նաեւ հիշեցնում են հայ-թուրքական արձանագրությունները, ֆուտբոլային դիվանագիտությունը, ասելով, որ նախկին իշխանությունները եւս ուզում էին հարաբերություններ կարգավորել։ Հիմա առանցքային տարբերությունները որոնք են նախկին իշխանությունները եւ նոր իշխանությունները միջև այս հարցում։ Հայաստանի բոլոր իշխանությունները Հայաստանի անկախացումից ի վեր կողմն եղել հարևանների հետ նորմալ, այսպես ասած, բարի դրացիական հարաբերություններ հաստատելու։ Մենք պետք է հիշենք, որ հայ-թուրքական սահմանը փակվել է ոչ թե հայկական կողմի նախաձեռնությամբ, այլ թուրքական կողմն է մեզ շրջափակման ենթարկել, խնդիրը կապելով հարաբերական հիմնախնդրի հետ։ Ինչ վերաբերվում է նախնի իշխանությունը ասելու, ես հասկանում եմ, դուք նկատում եք Սերժ Սարգսյանի վարած ֆուտբոլային դիվանագիտությունը, բայց այստեղ կար մի տարբերություն, հա, Սերժ Սարգսյանը մենք տեսանք, որ ֆուտբոլային դիվանագիտության արդյունքում, այսպես ասած, աշխարհի մեծերի հետ հայտնվեց մի սեղանի շուրջ, իսկ Թուրքիան հայտնվեց կոպիտ ասած իզգոյի կարգավիճակում, որովհետև այդ դիվանագիտության արդյունքում մենք աշխարհին ցույց տվեցինք, որ մենք կառուցողական կողմ ենք, այո, մենք ուզում ենք Թուրքիայի հետ ունենալ հարաբերություններ, որոնք պայմանավորված չեն լինի Ղարաբաղյան խնդրով, բայց Թուրքիան, այսպես ասած, չգնաց այդ ճանապարհով, կարևոր կա խնդիր հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ կա խնդիր Ղարաբաղյան հարցը։ Այսինքն այս առումով ստեղ հարաբերությունները ակնհայտ են, որովհետև այս ժամանակ խոսքը գնում էր արժանապատիվ փոխհարաբերությունների մասին, այսօր խոսքը գնում է նրա մասին, որ թուրք-ադրբեջանական հանդեպը պետք է իր ոտքը դնի մեր կոկորդին եւ մենք պետք է սպասարկենք նրանց շահերը։ Տարակուսելի է նաև, որ օրինակ Երիտթևը, հա, Հայ Հեղափոխական Դաշնակցության Հանրապետական Կուսակցության այսօր բողոքի ակցիա իրականացնում, բայց բուն կուսակցականները նաև խորհրդարանում ներկայացված կուսակցականների կողմից քաղաքական պրոցեսներ չեն նախատեսվում, բողոքի ակցիաներ չեն արվում։ Ինչի՞, ի՞նչ պատճառով։ Ես ճիշտ ասած, լավ չեմ հասկանում, թե որն է տարակուսակցությունը առաջացնում Հայ Հեղափոխական Դաշնակցությունը ազգային կուսակցությունը, Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը եւ այս ազգային շարի հետամուտ կուսակցությունը։ Եվ ի վերջո գիտեք, այս պետությունը, այս հայրենիքը առաջի հերթին երիտասարդներին է, մեր պետությունն է, հա, մենք ենք մեր կյանքը, մեր ակտիվությունը, մեր էներգիան, մեր ուժը, մեր եռանդը ներդրել, որպեսզի մեր պետությունը կարողանա
մենք ապրում ենք մեր երկրում, խաստական չդառնանք, չգրանք օտար երկրներում կոպիտ ասած հաց խմելու, եւ այսօր մենք էլ եկել ենք այստեղ հավաքվել ենք, մեր բողոքի ձայնն ենք բարձրացնում, հստակ ասում ենք, որ այո, մենք հետամուտ ենք դնելու, որտեղ Հայաստանը չի վիլայեթացվելու, Հայաստանը մնալու է իր արժանապատիվ կեցվածքում, եւ այո, այս իշխանությունները հեռանալու են, վաղ թե ուշ հեռանալու են այս իշխանությունները, եւ մենք հնարավորություն ենք ունենալու ազատ շնչել եւ կառուցել այն ապագան, հա, որը մենք ուզում ենք։ Ապագա կարգախոսը դրեցին նախընտրական իրենց հարձարշավի ժամանակ, ապագա կարգախոսը 1919 թվականին քեմալիստների կարգախոսն էր, որով նրանք ասում են, որ այո, պետք է Թուրքիան մնա, Թուրքիան չի մասնատվելու դաշնակիցների արձակումը, թուրքական կարգախոսը, որ վերելն էստե մեզ հրամցնում են, ինչ մեսիջ են ուզում ասել, որ Հայաստանը լինելու է Թուրքիայի սպասարկում, Հայաստանը երբեք չի լինելու թուրքական շահերի սպասարկում։ Մենք հարցերին դուք ասում եք, որ Արարատ Մյուզլյանը կամ այս իշխանությունը չեն ներկայացնում հայ ժողովրդի տեսակետը, բայց միջազգային հանրապետական ինստիտուտի հարցումներով մոտ 1200 մարդու շրջանում 73%-ը կողմ է եղել Թուրքիայի հարաբերությունների հաստատմանը։ Այս հարցում ձեր տեսակետը նույնն է, այսինքն ժողովրդի շահերը չի ներկայացնում տվյալ իշխանությունը։ Ես կարող եմ ձեզ այլ սոց հարցումների ծրագրեր ներկայացնել, որից 3-ը Հայաստանի անվտանգային, ռազմական և տնտեսական որպես հիմնական վտակ կամ մարտահրավեր է հասարակությունը մեր ժողովուրդը տեսնում է որպես Թուրքիա, հա, եւ մենք գիտեք ի վերջո մանկուց չենք, հա, մենք լուսաօդի ավար ենք, ռուսերի օդի լուսերի մեջ նա է բարի անշատ բոլորում, ու գիտեք դա մոլորություն է, որովհետեւ այսօր կարելի է տարբեր ձևերով տարբեր սոց հարցներ պատկերել, տարբեր տվել մանիպուլյացիաներ, ես Երևանի կողմից, հա, այդ սոց հարցմանը որոշակի ծանոթ եմ, բայց ես անձամբ նմանատիպներ չեմ տեսել, այսինքն երբ որ ստա խոսությունը դառնում է իրաց քաղաքական իր կապիտալը, ամեն ինչ կարող են ասել, կարող են ասել, որ չեն ֆայդան դառնալու Հայաստանի մեկ մարտահրավերը կամ Thank you.